Thank you so much. Na bevaraj, işte iskapes kani bot yes şutto abarttı ve mugosuna suna yes kurum mirakaram yekor çamket natanda Pakistan. Yes yes kesin murga bişok şatep pohpel arçina kabiyet pasterika. Yes asterey yekozar tusavakani marti making yes yeven marti koftedrana kanada senike giden tiesin çimaslam kosum şat banet pohpel ու իհարկե Հայաստանը ընտրել է մի ուղի ժողովրդավարության, որը նաև նշանակում է մարդու իրավունքների պաշտպանություն, սա իսկապես կարևոր է։ Եվ ինչպես նշվել է նախկինում, մենք պիտի հասկանանք, որ սա անընդհատ գործընթաց է, որը երբեք չի դադարում։ Չի գալիս որևէ պահ, երբ կարելի է հանգստանալ ու ասել, գիտեք, այժմ մենք ունենք արդար եւ անկախ ընտրություններ եւ ամեն ինչ շատ լավ է։ Չի կարելի այդպես մտածել, կարծում եմ, որ կարևոր է հետամուտ լինել տարատեսակ կարծիքների, կողմերի, ասպեկտների, եւ մենք իսկապես պիտի դիտարկենք ամբողջ կարևորությունը մարդու իրավունքների պաշտպանության, այլ ոչ միայն մի եզր մարդու իրավունքների պաշտպանություն, եւ հաշվի առնելով այն դժվար անվտանգային իրավիճակը, որ գտնվում է Հայաստանը, եւ իհարկե անհրաժեշտ է, որպեսզի այս բնակչությունը լինի դիմադրողականություն ցուցաբերի, եւ մենք այո կարծում եմ, որ ուժեղ ենք այդ առումով աջակցելով այն տարածաշրջաններին, որտեղ մենք տեսնում ենք անվտանգության մարտահրավերներ, բավ է միայն նշել դիմադրողական Սյունիքը, որը բավական մեծ ծրագիր է, սա եւս ուղղակի ուզում եմ նշել որպես մի օրինակ, սակայն այլ հարցեր եւս պետք է անդրադառնանք, այլ հարցերին ինչ պետք է անտեսել, սա կարևոր է, որովհետեւ գիտեք, ես շատ ուղղնակից եմ եւ չատագով եմ, որ լրատվամիջոցները լինեն անկախ, նրանք են պահապանները անկախության, նրանց պետք է պաշտպանել եւ բավ չէ միայն ասել, որ ինտերնետը համացանցը ազատ է։ Իսկապես պետք է դիտարկել յուրաքանչյուր դեպք ու յուրաքանչյուր դեպք մանրամասն քննարկել։ Այո, եթե լրագրողները ապատեղեկատվություն են տարածում, իհարկե այդ խնդրին պետք է անդրադառնալ, սակայն ընդհանուր առմամբ պետք է ասել, որ լրատվամիջոցներն են հենց դիտարկում որոշակի հարցեր, անդրադառնում որոշակի հարցերին եւ մենք պետք է իհարկե նաեւ հետախուզական լրագրողություն ունենանք։ Ու ես դա կուզենայի մատնանշել որպես շարունակական առաջադրանք հանձնառություն լրագրությունը պաշտպանելու տեսակետից եւ նաեւ բարելավել լրագրության դիրքերը այս երկրում, քանի որ շատերն են խառնում, շփոթում փաստերը եւ մեկնաբանությունները, սակայն դրանք պետք է միմյանցից տարանջատել։ Եվրոպական միությունը բավական ակտիվ է եւ մենք տեսնենք, որ հիմնական այդպիսի մի ծրագիր ունենք, թե եվրոպական լրատվամիջոցների ֆասիլիտացումը ինչպես է կատարվում Հայաստանում, այդ ծրագրի շրջանակներում օգնելով երիտասարդ լրագրողներին, սա համար 1, համար 2-ն այն է, որը եւս ես կարևորում եմ եւ այստեղ ես քաղաքացիական վրա եմ հույսս դնում, սա ներառականություն է։ Ինչ է դա նշանակում։ Իսկապես թիրախավորել բոլոր փոցելի խմբերը լինեի հաշվանդամություն ունեցող անձիկ, թե լինեն LGBTQ+ համայնքը եւ կան դեպքեր, որոնք ինձ համար շոկային էին։ Եվ այնտեղ ես ակնկալում եմ մի կողմից, որպեսզի քաղաքացիությունը պաշտպանի եւ ասի, որ սա անհնար է, չպիտի այսպես լինի եւ մարդիկ պետք է ունենան իրավունք ապրել անվտանգային երկրում։ Սակայն ես նաև ցանկանում եմ, որպեսզի կառավարությունը, կառավարության անդամները ասեն, որ սա չպիտի տեղի ունենա մեր երկրում, որտեղ սա էլ է ժողովրդավարության մի կարևոր կետ, որպեսզի մենք կարողանանք այս մարդկանց իրավունքները պաշտպանել։ Եվս մի կարևոր կետ կուզենայի նշել, որը ինձ շատ մոտ է, իրավիճակը բարելավում է այդտեղ, սակայն դեռ անելիքներ շատ կա, կանանց զորացման մասին եմ խոսում։ Հնարավորություն նրանց ընձեռելով իսկապես զարգացնել տնտեսական գործունեությունը ու նրանց աջակցել, ես կուզենայի տեսնել ավելի շատ կանայց կառավարությունում եւ օրինակ խաղաղության գործընթացներում։ Ես խորապես համոզված եմ, ոչ միայն որովհետեւ կա ՄԱԿ-ի այդպիսի բանաձև, այլև ինքս անձամբ խորին համաձայն եմ, որ կանայք վստահ եմ, որ կանայք կարող են կայունության ու կայունության համար գտնել հարատև լուծումներ։ Կանանց ավելի մեծ ներկայություն եմ ուզում տեսնել, ներկայացություն։ Եվս մի կարևոր խնդիր կա գենդերային հավասարությունը եւ այս գենդերով պայմանավորված բնության մասին էլ է գնում այստեղ խոսքը։ Ես այստեղ ուզում եմ ասել, որ ես ուզում եմ, որ որպեսզի վավերացվի Ստամբուլյան կոնվենցիան։ Ես գիտեմ կան մարդիկ, ովքեր դուր չի գային նախադասությունը, որ ես արտաբերեցի, սակայն ես այն կրկնեմ, որ դա կանանց միտված պաշտպանության համար է։ Եվ ես ակնկալում եմ այդ առումով եւս, որ քաղաքացիական մարդիկ կարողանան մեզ աջակցել, կան հասարակական կազմակերպություններ, որոնք շատ լավ են աշխատում եւ կոալիցիան, կանանց բնության կոալիցիան եւ ԱԳԱՏ-ը եւ այլ կազմակերպություններ եւս կան, որոնք աջակցում են այն իրավունքների պաշտպանությունը, որը տրամադրվում է հաշվանդամություններով կանանց եւ նաեւ գենդերային հավասարության առումով խթանումը կանանց եւ մեծ աշխատանք է կատարվում, սակայն այդ աշխատանքը կարող է էլ ավելին լինել, ավելի լայնածավալ լինել։ Ինչ կուզենայի, կուզենայի որպեսզի մեր քաղաքացիական հասարակություն, որը կանդրադառնար բոլոր խնդիրներին, մարդու իրավունքների բոլոր խնդիրներին եւ ինձ համար անձամբ նաեւ շատ կարեւոր է ես այդտեղ նույնպես կուզենայի տեսել քաղաքացիական ակտիվ գործունեությունը այն է որ ատելության խոսքի նույնպես անդրադարձ կատարվի այսինքն ինչպես կարելի է քննարկում ծավալել օրինակ սա վերաբերում է նաեւ պետական հաստատություններին որտեղ տեսնում եմ որ անհրաժեշտ է կարիք կա ասելու պնդելու թե ինչպես պետք է այս կամ այն իրավիճակում իրեն պահել, դրսևորել։ Ես կարծում եմ, որ սա նաև շատ կարևոր է մարդկանց համար, հասարակության համար, որպեսզի մենք սովորենք, ինչպես կարելի է քննադատություն ներկայացնել, սակայն այս քննադատությունը թող լինի կոնստրուկտիվ։ Այսինքն իհարկե պետք է մատուցույց անել խնդիրը, վերքը, սակայն ճիշտ մեթոդի ուղղությամբ, որովհետև այդ առումով կկարողանանք երկիրը հետ բերել։ Ես ուզում եմ ասել այդ պատճառով մենք դիմում երիտասարդներին, քանի որ կարևոր է, որպեսզի հաջորդ սերունդը ունենա լավ օրինակ, եւ եթե օրինակ մեծահասակները ցույց են տալիս այդպիսի հարգանքի պակաս, օրինակ դերասների նկատմամբ, թե դերասը ոչ մի բան չի հասկանում, պետք է լինի փաստահեն հաստակների վրա հիմնված քննարկում։ Այո, եղեք քննադատող, սակայն հաստակների վրա հիմնվեք։ Կուզենայի, որ այս ուղղությամբ շարժ լիներ։ Ես կուզենայի ասել, որ սա միայն այստեղ չէ, որ խնդիր է, սա տարբեր հասարակություններում է, խնդիր Գերմանիայում եւս այս խնդիրը կա։ Սակայն կուզենայի նաեւ նշել, որ դուք մեծ առաջընթաց եք գրանցել 2007 թվականից մինչ այսօր ես դա կարողացել եմ տեսնել։ Սակայն մենք պետք է իսկապես իրապես փորձենք հասարակության բոլոր կողմերի անդրադառնալ, նրանց իրավունք տրամադրել ազատ, անկախ իրբարգավաճ կյանքի համար։ Ձեր վրա շարունակելով, այո, այդ առաջընթացը տրվում է մեծ գնով եւ մեծ ջանքերով, դա ամենօրյա աշխատանք է։